Ջույն բոլորին, այս հոլովակում կելի կորեկցիա է, նախկին աշխատանքը 9 և 4 շաբաթվա է, չունենք ոչ մի եղունգի կելի կորուստ, սակայն կան որոշ վնասվածքներ. Որոշեցինք փոխել եղունգների ձևը քառակուսաձևից օվալի, քանի որ ունենք կոտրված եղունգ։ Օվալաձև դարձնելու համար խարտոցի օգնությամբ քառակուսի սուր անկյունները խարտում ենք և կլորացնում դեպի ներս։ Խարտոցը աշխատում է դրսից դեպի ներս, սահուն և կլորավում։ Յուղազրկում ենք և պատում պրայմերով։ Եղունգները շերտավորվող են և հետևաբար փափուկ, ես կատարում եմ ամրացում բազայով։ Առաջին բարակ շերտը չորացնելուց հետո կրկին բազայով կատարում եմ ինքնահարթեցում և ուռուցիկություն հաղորդում։ Ձեռքը անպայման պահում ենք հակառակ մի քանի վայրկյան։ Գելը հավաքվում է և առաջացնում է բնական ուռուցիկություն։ Անցնում ենք դեկորատիվ մասին, խաքի գույնով ծածկում ենք բոլոր եղունգները, իսկ դիզայնի եղունգները շատ բաց պաստելային նյութի տոնով։ Դիզայնը կարծում եմ մեկնաբանելու կարիք չկա, նկարում եմ բարակ վրձինով և նկարելու համար նախատեսված գել ներկերով։ Ծածկում ենք թոպի շերտով, եզրերը ֆիքսելով։
ընթերցողներին հետևելու համար միացեք իմեջին և դրեք լայք։